Ընդամենը 12 տարի հավաք ղեկավար է եւ առանձնահատկությունները խիստ տարբերվում են։ Նախ ամենակարևորը չկա որևէ պարտադրված քայլ ուրախություն անելու համար, այսինքն մարդիկ ինքնաբուխ դուրս են գալիս փողոց, մարդիկ ինքնաբուխ սեղաններ են պատրաստում, մարդիկ ինքնաբուխ ցանկանում են յուրովի ընկալել եւ ընդունել տոն, որպես իրենց երեխայի տարեդարձ քաղաքացիները դա ամեն ինչում նկատվեց։ Նախ աշխատող քաղաք է, աշխատավոր մարդիկ, հյուրասեր մարդիկ եւ սարը քրտինք չկա քաջարանցու ճակատին։ Միայն տակ քրտինք ելնելու, որտեղ աշխատանքից չունեն ոչինչ վախենալու եւ վարանելու որևէ մի հարցում։ Շնորհավորում եմ բոլորին եւ մաղթում եմ ամենաշատը, թող քաջարանը, որ այսօր մեր երկրի համար կարևորագույն օղակներից մեկն է, իսկ քաջարանի համար հատկապես զարգերակերի մենք մեր օրվա յուրաքանչյուր պահ անպայման կապում ենք կոմբինատի հետ, նրա գործունեության հետ, թող կոմբինատը հարատև աշխատի, իսկ քաջարանցին ոչ թե վայելի, այլ քաջարանցին ստանա այն աշխատանքի արդյունքը, որը ինքը հաջողակալում է։Աշխարհի հազարամյա քաղաքներից բոլոր, դու սիրելի ես ինձ քաղաքիմ նոր, քեզ պահապան լեռները թպարտ ու ջահելները հերոս ու անպարտ, քեզ պահապան է անունը թնչեղ, դու կաս, դու միշտ կլինես հաստատ ու ուժեղ, գախնիկներում անհատ վար երազներ կան հովաղվահավատ, քո գարունները գալիս ավերժից, քեզ հետ կերտում են հավերժը նորից, քոնն են անցյալն ու հպարտ ես ներկան, ու դեր կերտես դու պիտի Քեզ սերկել
ինչիկ նասկարել հրաց ուսերի ամպերի չեր մակշված կեզ են վստահված հայոց գանձեն անգի որ պահես ու դասերունների ոտ ճաշան է իմար կես ճանաչում ողանջի հետ անում է հնչում ու հնուցի վեր հայտնի միշտ աջելի ավար